Donc depuis vendredi, nous devons faire face à 3 événements simultanés. Un pour lequel nous n'avons aucun contrôle, c'est la température. Et la canicule donc, qui sévit actuellement sur Yerevan et qui a augmenté la consommation de 2 mètres cubes par seconde. Par rapport à la consommation moyenne qu'on enregistre sur l'année. Les 2 autres événements sont d'une part des avaries techniques sur une station de pompage et diverses avaries sur une canalisation de transport d'eau depuis cette station de pompage jusqu'au réservoir de Yerevan. Լիտր վարկյան ջուր կարողացել ենք վերականգնել, հավելել, որպես ջրամատակարարում vers les réservoirs de Yerevan. Դեպի Երևանում գտնվող ջրամբարներ. Et si nous arrivons à maintenir ces 500 litres par seconde, nous devrions être dans la possibilité de rétablir une situation normale. C'est de demander à l'ensemble de la population de surtout ne pas gaspiller l'eau. Car la situation aujourd'hui est d'autant plus difficile que la consommation est extrêmement élevée. Այսօր իհարկե մենք ունենք խնդիր, որը վերջին մի քանի օրերի ընթացքում է առաջացել, բայց դա ընդհանրապես կարճաժամկետ խնդիր է։ Ուզում եմ ընդունեք, որ համակարգը արդեն ավելի քան 100 տարեկան է, 100 տարուց ավել համակարգը չի կարող վթարներ չունենա։ Մենք ամեն օր իսկ դուք եք ականատեսնում եք, որ քաղաքում եւ ամբողջ սպասարկման տարածքում վերացնում ենք բազմաթիվ վթարներ։ Այս վթարը այս անգամ տեղի ունեցել շատ ավելի մեծ մասշտաբի խողովակի վրա, որով մեծ քանակի ջրաքանակ էր տեղափոխվում։ Ընդհանրապես դա է խնդիրը, որ շատ ավելի մեծ քանակի ժողովուրդ է, բնակչություն է ջրազրկված եղել։ Իսկ ինչ վերաբերում է պոմպակայանի մեջ, թե ջրագծի վրա է։ Ջրատարը զուգահեռ կրկն այնպես է ստացվել, հիմա չգիտեմ ոնց եղավ։ Որ տարածքներն է սպասարկում։ Ջրատարը, ուրեմն տեսեք ոնց է, Արարատյան պոմպակայանը նախատեսված է եղի սկզբանե Երևան քաղաքի շատ մեծ տարածք սպասարկելու համար, բայց տարիների ընթացքում մենք կարողացել ենք այնպես անել, շահագործման արդյունքում լիքը ջուր ենք խնայել, բավականին մեծ տնտեսում ենք ունեցել ջրաքանակի կորուստների առումով եւ հնարավորություն ենք ունեցել Արարատյան պոմպակայանը շահագործումից հանել եւ այժմ ընդհանրապես պոմպակայանը աշխատում է պայստային ռեժիմով եւ ջրացուցիչ ջրաքանակի պահանջի դեպքում մենք միացնում ենք ջրաքանակի խնդիրը առաջացել է արդեն ինչպես նշեց պարոն Լեֆեն աննախադեպ շոկերի պայմաններում ջրի սպառումը շատ կտրուկ ավելացել է, ասեմ որ ի տարբերություն ձմռան ամիսներին, այսինքն ոչ թե ձմռան, այլ մի քանի ամիս առաջ, գարնան ամիսների հետ համեմատած, արդեն իսկ 2000 լիտրից ավել ջրաքանակ քաղաք մտնում է, 2000 լիտր վարկյանում ջրաքանակ դա մտնում է ավել քան դա մտնում է գարնանը։ Իհարկե մենք որպես առածրային շահագրգռված ենք շատ ջուր վաճառել, բայց եկեք նայեք հիմք ընդունենք այն փաստը, որ համակարգը կառուցված է նախորդ դարի կեսերի սկսած ու չի նախատեսված այսքան բնակչության համար, ինքը նախատեսված է խողովակի թողունակությունը այդքան չի երիքում, չի նախատեսված, որ պիտի շռայլում լինի, նախատեսված կա նորմեր, որոնք հաշվարկվում է
կախված սանիտարական սարքերից, ջերօգտագործման կանոններից, մարդկանց քանակից, բնակչության եւ այլն, որի համար նախատեսված չի այսքան մեծ սպառում։ Իրավիճակի այնպեսին էր, որ մենք ինքներս էլ չէինք հասկանում, թե երբ կլինի, որտեղ մի պոմպը միացնում ենք, մի քանի ժամ հետո մյուսը այրվում է, խնդիրներ առաջանում, մենք ինքներս պատասխանը հստակ չունենք, այդ իսկ պատճառով մեր օպերատորները եւ համապատասխան անձինք, որով պետք է պատասխանեն, իրանք էլ իրարժեք ինֆորմացված չեն։ Եվ պոմպն է շատ ծանրաբեռնում, այո, եւ նաեւ ջերմաստիճանը նաեւ ազդում է, որտեղ պոմպականը գտնվում է արածան դաշտավայրում, ու լրացուցիչ շոկերը եւս խնդիր են առաջացնում։ Պլյուս դրան պոմպերը Սովետական միության արտադրության են, բավականին հին են ու դրանք էլ բարիապես եւ ֆիզիկապես մաշված են։ Իսկ նախատեսված չէ ներդրումային ծրագրով դա փոխել։ Եկող մենք նախատեսել ենք, ուղղակի մի քիչ ոնց որ պատը շապատի շուտ եկավ։ Եկող տարվա համար արդեն իսկ պոմպերը եւ ջրատար համակարգը նախատեսված էր ըստ մեր ժամանակացույցի, որ պետք է փոխարինվեր։ Մինչեւ շաբաթվա վերջ մենք պլանավորում ենք ամեն ինչը վերականգնել հին ռեժիմին, այսինքն ինչ որ հայտարարած գրաֆիկ ունենք, այդ հայտարարված գրաֆիկով շարժվել ենք։